Ուզում եք երջանիկ լինել եւ առողջ։ Խորհուրդ Մարիամ Վահանյանից։ Առավոտյան վեր եք կենում, գնում որևիցե տեղ, որտեղ հայելի կա, նայում եք հայելուն եւ ասում. «Ես ամենագեղեցիկն եմ, ամենաերջանիկը եւ ամենաառողջը»։ Պատկերացնում եք, դրանից հետո մի փոքր էլ երաժշտություն, եւ այդ երաժշտության տակ դուք աշխատանքի գնալով կամ տունը մնալով, ամբողջ օրը ձեր հոգում կլսվի այդ երաժշտությունը, իսկ ժպիտը անընդհատ ձեր դեմքից չի հեռանա։ Եվ դուք իրոք կլինեք եւ առողջ, եւ երջանիկ, եւ ուրախ։ Ամենագեղեցիկ խորհուրդը ձեզ։ Կատարեք, իմ շատ սիրելի ժողովուրդ, եւ կտեսնեք։